Մենք բոլորս էլ պատրաստ ենք իհարկե մեր ժողովուրդն էլ ինչպես 90 թվականները եւ մի փոքր մեր երկրին մի փոքր եթե ինչ որ սպառնալիքի անգամ նշուլա երևում կարծես թե ավելի համախմբված ավելի միասնական են դառնում ինչպես 90 թվականը կարող է ներքին խնդիրներում շատ տարաձայնություններ ունենանք կարող է ինչ որ բաների չհամաձայնվենք կարող է շատ վեճեր ունենանք ինչպես իշխանության այնպես էլ մեր ներքին հարցերի շուրջ բայց երբ հարցը գնում է երկրի անվտանգության այստեղ կարող եմ ասել միանշանակ բոլորը միասնական են մեկ մեր ազգի մեր ժողովրդի խնդիրը միակն է երկիրը պահել անվտանգ